պայմանավորված ոստիկանների ես առանձնակի բաց վերաբերմունքը դիմադրության շարժման մասնակիցների Իրանց ղեկավարների վարչապետի աթոռը զբաղեցնողի ինձ թվում է ուղիղ վախերի համեմատականն է ոստիկանների քանակի աճը բերդուժը Այն ժամանակ, որ ասում էր հոգիս փառավորվում է, որ ոստիկաններից մահակ եք խլում, հիմա էլ իր մահոգին փառավորվում է, որ տեսնա ցուցարարների ոնց են ծեծում, բիրտուս կիրառում, ոչ ջարդում, ֆերտում, էս կա։ Մեր մոտ կոնկրետ Երևանում բաժնում էինք, ես այդպես բան չեմ նկատել, չգիտեմ, բայց այնտեղ ոնց որ տարբեր սենյակներով են տանում բաժնում, կոնկրետ իմ մոտ այդ խնդիրը չէ ձեր կարծիքով, որովհետև ինչպես տեսնում ենք այսօր էլ, հա, ոստիկանները շատ են մահակներով կարծես թե պատրաստված են ինչ-որ բանի։ Ես չգիտեմ իրանք ինչ են նախատեսում, մենք երբեք այնպես չոր դուրս են գալիս ու ասում ենք այսօր պիտի բախում լինի, չէ, ուղղակի տեղ առնում, որ ստացվում է, երբ որ տեսնում ենք, որ մեր խաղաղ ակցիան, մեր համանդրական ժողովուրդները ոտնահարվում է, միգուցե փորձում ենք ուղղակի ինչ-որ պատ կազմենք, պահենք, այսպես չոր մենք հրահարում ենք այդ բախում, այնպես որ ավելի լավ կլինի ուժեղ տղաներին այդ հարցը տալ։ Ինչ եք կարծում, այսօր Հայաստանի իշխանությունների մտքին ինչ կա, իրենք վախենում են, արդեն մտածում են, որ օրհասական պահի է, թե դեռ այնուամենայնիվ մտածում են, որ աթոռները իրենցն է, այս ամբողջ իրավիճակը իրենց տիրապետության տակ է և իրենք ինչ ուզեն, այն էլ կանեն։ Նախ իրանց մտքին այն ինչ կա, իրանց Թուրքիայի ու Ադրբեջանի մտքին մեծ հաշվով նույն բանն է, դրա համար ենք մենք դուրս եկել պայքարի, իսկ մեր մասով, փողոցի մասով, իրանց մտքին է նա, որ ամեն ձև փորձեն իրանց այդ դավաճանական ծրագիրը առաջ տանեն, ու մենք էլ փորձում ենք կանխենք, ու անկեղծ ես էլ եմ այն համոզմանը, որ եթե մենք, ну, գոնե այս ընթացքում արդեն ինչ-որ բանի ստորագրված կներ, հիմա փորձում ենք ամեն ձև պայքարենք, դրա դեմն առնենք, այս է, իսկ իրանց մտքին ես ամեն ինչը բնականաբար են ինչ տեսնում եք, ես ամեն ինչը ճնշելն է։ Երևի շատ դժվար է ամեն դեպքում, այսինքն իրանք հասկանում են, որ իրանց քաղաքական թիմի միգուցե նաև իրանց ոմանք նաև սեփական կարծիքն էլ ա, որ են ինչ անում են, ճիշտ են անում Արցախի մասով, Հայաստանի մասով, բայց ամեն դեպքում կանգնել դեմ դիմաց դա ընդունել, որ այո, մենք համաձայն ենք այս մոտեցմանը, կարողա չեն կարողանում։ Մի մասը միգուցե երեք սենց հարց կար, միգուցե այնպես են անում, որ իրանց հետ այդ շփումը չլինի, կոնտակտը չլինի, որովհետև կարողա ընդունեն այս դուրսը չկարողանան ուղղակի, որովհետև իսկականից դժվար են պատկերացնում մի հայ մարդ, որ դուրսը կարդա ու համաձայն չլինի, որովհետև այնտեղ ամեն ինչ շատ հայկական է, ազգային է, ճիշտ է, իսկականից այն է, ինչ որ պետք է հայ մարդը մտածի ուզենա այդ ձև լինի, ստեղ ինչ որ մեկի անձնական ցանկությունները չեն այդ թղթում, մեր ազգային շահերն են ուղղակի դող արդող գրված էլի, այսինքն դրան ես չեմ հասկանում ոնց կարելի է չհամաձայնվել եւ ինչ որ քաղաքական որոշում ունեն խոսակցությունը։ Պարոն Քոչարյան, այսօր Ալեն Սիմոնյանը ազգային ժողովի լրագրողների հարցին, թե կարող եք կրկնել Արցախը Հայաստանը եւ վերջ, չկրկնես նշելով, որ բանակցային պրոցեսների մեջ են եւ չեն կարող նման հայարություն անել, սա ինչ է իրենց ենթադրում։ Իսկ երբ որ գնում էր իրանց բանը Ժողովրդը գնում էր բան, չէ, որ Ստեփան Կերտում գոռում էր Արցախը Հայաստանը եւ վերջին ժամանակ բանացային ցուցակացի մեջ չէինք։ Հիմա եթե այն պահն է, որ սականից մենք դրա շուրջ պիտի համախվենք, որ Արցախը չի կարող մեր Ադրբեջանի կազմում, հիմա դա չեն անում, ու այն ժամանակ, երբ դա պետք չէր անել, բայց պետք էր դրա շուրջ աշխատել, հակառակն էին անում, սրանց մոտ ամեն ինչ հակառակն է, էլի, դե պարզա ինչ որ պիսի բացակայություն պիտա, բայց փաստացի պետքա գործերով նայի իրանք ինչ են անում, իսկ իրանք